առաջնույց է հետ այս բերքն է։ Արդյոք գոյություն ունի օբյեկտիվ իրականություն։ Ինչպես է այն գործում։ Կքնարկենք այս տեսանյութով։ Բաժանաթակվեք այս բերքալիքին եւ մենք սկսում ենք։ Եթե մտածենք, թե իրականությունը ինչպիսին կլինի, եթե ոչ մի մարդ չլինի, արդյոք այն գոյություն կունենա։ Շատերի մոտ կարող է հարց առաջանալ. Եթե չկա մեկը, ով դա կտեսնի, ապա գոյություն չունի։ Դուք իրոք մտածում եք, որ լուսինը գոյություն ունի միայն այն ժամանակ, երբ նրա վրա նայում եք։ Ռետորական հարց է տվել Ալբերտ Էյնշտեյնը։ Բայց իրականությունը կախված չէ նրանից, թե մենք ինչպես ենք այն ընկանում։ Նա գոյություն ունի ինքնուրույն, անկախ մեր գիտակցությունից։ Օրինակ, եթե մենք հիմա չլինենք, երկիր մոլորակը կշարունակեր գոյություն ունենալ, առաջացնելով երկաշարժեր, չհեղեղներ կամ կշարունակեր պատտվել իր առանցքի շուրջը, եւ այդ ամենը դեռ շարունակվելու է։ Միջև մեր հայտավերը այս ամենը տեղի է ունեցել առանց մեզ, եւ այն կշարունակվի առանց մեզ։ Հենց այս գաղափարն է ցույց տալիս, որ իրականությունը ոչ թե մեր մտքերի ու ընկալումների խաղն է, այլ օբյեկտիվ մի ամբողջություն, որն իր դինամիկայով զարգանում է, անկախ նրանից, թե մենք դա գիտակցում ենք, թե ոչ։ Դա նման է այն մտքին, որ մեր մեքենա դեռ կընթանա, եթե դուք փակեք ձեր աչքերը։ Չնայած դուք չեք տեսնում այն, դա չի նշանակում, որ մեքենան չի գնում։ Այդպես էլ աշխարհը, բնական ու սոցիալական պրոցեսները չեն դադարում, նույնիսկ եթե մենք չենք նկատում դրանք։ Այն ամենը, ինչ կատարվում է, գոյություն ունի, անկախ մեզանից, քանի որ բնական օրենքները օբյեկտիվ են եւ կապված չեն մեր մտքերից կամ ցանկություններից։ Իսկ դուք ինչպես եք կարծում, հասարակության մեջ փոփոխությունները պատահական են, թե ունեն պատճառ։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, իսկ մենք շարունակում ենք։ Իսկ ինչպես ենք մենք հասկանում, թե ինչ է տեղի ունենում իրականում, աշխարհում։ Դա հնարավոր է միայն, եթե մենք ուսումնասիրում ենք շրջապատող աշխարհը, օգտագործելով գիտությունը եւ փորձարկումները։ Եթե ցանկանում ենք իմանալ, թե ինչպես են գործում բնության օրենքները, պետք է մշտապես հարցեր տանք, փորձեր կատարենք եւ արդյունքները դիտարկենք։ Բայց ոչ միայն բնությունն ենք ուսումնասիրում, նույնպես կարելի է հասկանալ նաև սոցիալական պրոցեսները, ինչպիսիք են հասարակությունը զարգանում կամ ինչու են որոշակի ադապտացիաներ տեղի ունենում։ Գիտնականներն ու սոցիոլոգները ուսումնասիրում են այդ ամենը բազմակողմանիորեն, որպեսզի իմանանք, թե ինչու է ինչու բան տեղի ունենում։ Եվ այսպես, մեր բացահայտումները հաստատում են այն, որ գոյություն ունեն օբյեկտիվ իրականության օրենքներ, որոնք հնարավոր չէ մերժել, հասապես դրանք պետք է ճանաչենք եւ հասկանանք։ Դա նման է ասենք, երբ դուք փորձում եք հասկանալ, թե ինչպես է աշխատում մի մեքենա։ Եթե դուք բացում եք այն, ուսումնասիրում բոլոր վասերը եւ տեսնում, թե ինչպես է դրանք աշխատում, ապա հասկանում եք, մեքենան սարքին է եւ դրա գործընթացներ ունեն իրենց տրամաբանությունը, անկախ նրանից, թե դուք որ կողմում եք կանգնած։ Մեքենա չի դադարում աշխատել, եթե դուք չեք ուսումնասիրում դրա ընթացքը, իսկ աշխարհը չի դադարում իրադարձություններ բերի, անկախ այն բանից, թե մենք դրանք գիտակցում ենք, թե ոչ։ Լիբերալ մտածողությունը հաճախ փորձում է մեզ համոզել, որ մեր կարծիքները, մեր զգացմունքները, նույնիսկ մեր նվաճումները անկախ իրականությունից կարող են փոխել աշխարհի ընթացքը։ Բայց իրականությունն այն է, որ աշխարհը չի ձևավորվում միայն մեր մտքերով կամ ցանկություններով։ Գիտական մոտեցումը ցույց է տալիս, որ նույնիսկ մեր ամենախորը ցանկությունները չեն կարող փոխել աշխարհի բնական եւ սոցիալական օրենքները։ Այնպես որ, եթե մենք կարծում ենք, որ պարզապես հավատով կարող ենք փոխել որևէ բան, ապա դա ոչ այլ ինչ է, քան չարթահացված գաղափար, որոնք շեղում են մեր իրականությունից։ Հետաքրքիր է, որ նույնիսկ հասարակության մեջ գործող տարբեր գաղափարախոսությունները, որ պատում են, թե յուրաքանչյուր ինքնուրույն կարող է ստեղծել իր իրականությունը, հիմնված են այն նույն ճշմարտության վրա, որ աշխարհը գոյություն ունի անկախ մեր մտածելակերպից։ Այսինքն, եթե դուք ցանկանում եք կերտել աշխարհը ըստ ձեր ուսացի, պետք է առաջին հերթին ընդունեք, որ աշխարհը ինքն ունի իր օրենքները, եւ դրանք իսկապես չեն փոխվում միայն այն պատճառով,
որ դուք կամ ձեր շրջապատը ինչ-որ բան ցանկանում եք։ Պարզ ասած, իրականությունը մեզանից անկախ է։ Եթե դուք մտածում եք, որ միտքը կարող է փոխել աշխարհը, առանց հաշվի առնելու այդ աշխարհի իրականության պայմաններն ու սահմանները, ապա դա չի լինելու։ Դրա համար է մեզ պետք է ավելի խորը գիտելիքներ, գիտական ուսումնասիրություններ, որպեսզի հասկանանք, թե ինչպիսի գործընթացներ են իրականում տեղի ունենում մեր շուրջը։ Մատերիալիստական մոտեցումը մեզ ասում է, որ աշխարհը կառուցված է նյութից։ Հենց նյութական աշխարհն է որոշում մեր կյանքի պայմանները, սոցիալական հարաբերությունները, նույնիսկ մեր մտածելակերպը։ Չնայած որոշ մարդիկ սիրում են մտածել, որ գաղափարները կամ իդեալները կարող են ամբողջությամբ ձևավորել իրականությունը, մատերիալիզմը պնդում է, որ հենց նյութական աշխարհն ու հասարակական հարաբերությունն են որոշում մեր գաղափարները, ոչ թե հակառակը։ Օրինակ, երբ ասում ենք շահագործված աշխատավոր կամ սոցիալական անհավասարություն, մենք չենք ասել, որ դրանք պարզապես մտքեր են կամ կարծիքներ։ Ոչ, դա նշանակում է, որ իրականում գոյություն ունեն մարդիկ, ովքեր կրում են այդ սոցիալական ծանրաբեռնվածությունը, նրանց աշխատանքը կամ ապրուստը կախված է այս անհավասար համակարգից։ Մեզ պետք է հասկանանք, որ գաղափարներն ու արժեքները չեն ծնվում օդից, այլ արտացոլում են այն նյութական պայմանները, որոնց մեջ մենք ապրում ենք։ Հենց այդ պատճառով է, ըստ մատերիալիզմի, կարևոր է ուսումնասիրել աշխարհը ոչ միայն իդեալական կամ հոգևոր տեսանկյունից, այլև իրական նյութական լույսի ներքով։ Սա նշանակում է, մենք պետք է ավելի ուշադրի լինենք այն ամենին, ինչը մեզ շրջապատում է, հասկանալու համար, թե ինչպես են այս նյութական համակարգերը ազդում մեր կյանքի վրա և ինչպես են դրանք փոխվում։ Սա է այն հիմնավոր միտքը, որը պետք է հասկանանք իրականության ընկալումը միշտ կապված է այն պայմանների հետ, որոնց մեջ մենք ապրում ենք։ Ի տարբերություն անկահապարների, որոնք ասում են, որ մենք բոլորս կարող ենք փոխել աշխարհը պարզապես մեր ցանկություններով, մատերիալիզմը առաջարկում է ավելի խորքային վերլուծություն, հիմքը ընդունելով մեր նյութական աշխարհի փաստացի իրականությունը։ Իրականությունը ոչ միայն գոյություն ունի, այն նաև զարգանում է։ Մենք կարող ենք հասկանալ, թե ինչ է տեղի ունենում հասարակության մեջ, միայն եթե ուշադիր հետևենք սոցիալական պատմական պրոցեսների։ Օրինակ, եթե մենք ուսումնասիրենք, թե ինչպես է փոփոխվել քաղաքական համակարգը կամ տնտեսությունը մի երկրի ներսում, կտեսնենք, որ այդ փոփոխությունները տեղի չեն ունեցել պարզապես պատահականորեն։ Հատուկ պատճառներով են դրանք առաջացել։ Այստեղ կարող ենք տեսնել, որ սոցիալական փոփոխությունները, դրանց հետևանքներն ու հակասությունները կապված են հենց որոշակի պատմական պայմանների ու զարգացումների հետ։ Այսինքն մեր պատմությունն ու հասարակությունը ունեն իրենց բնական ընթացքը, և եթե մենք ուզում ենք հասնել որևէ փոփոխության կամ հասկանալ, թե ինչու է ինչ-որ բան տեղի ունենում, պետք է դիտարկենք այդ պատմական և սոցիալական կոնտեքստը։ Սոցիալական կառուցվածքները, թե ինչպես են հասարակության անդամները կազմակերպված, ինչպիսին են նրանց հարաբերությունը նյութական միջոցների հետ, դա ամեն ինչ որոշում է։ Այդպես նաև պատմական գործընթացները, ինչպես մեկ ժողովուրդ կամ պետական համակարգ անցնում է իր զարգացման փուլերով, կապված են այդ համակարգի տրամաբանությամբ ու զարգացումներից բխող պահանջներից։ Եթե մենք բաց թողնենք այս պատմական ու սոցիալական տրամաբանությունը, ապա չեն կարող իմանալ, թե ինչու ենք ապրում հենց այս իրավիճակում։ Ի վերջո ամենից կապված է սոցիալական պատմական գործընթացների հետ, որը ծագել է նախորդ զարգացումներից։ Այսպես մենք սկսում ենք հասկանալ իրականությունը ոչ միայն մեկ ուրվագծով, այլ մի ամբողջ պատմական սոցիալական ցանցի շրջանակում։ Իրականությունը առարկայական է, գոյություն ունի անկախ մեր գիտակցությունից և կամքից։ Բնության և սոցիալական պրոցեսները զարգանում են հաշվի առնելով օբյեկտիվ օրենքները, որոնք ոչ թե մեր ցանկություններից են կախված, այլ հենց բնական և սոցիալական պայմաններից։ Մենք կարող ենք հասկանալ աշխարհը, եթե ուսումնասիրենք սոցիալական և պատմական զարգացումները, տեսնելով դրանց իմաստը ու պատճառները։ Իրականության փոփոխությունները պայմանավորված են հասարակական հարաբերություններով ու պատմական պրոցեսներով, որոնք ավելի խորքային են, քան մեր մտքերը կամ ցանկությունները։ Ահա հասկացանք, որ մեր շրջապատող աշխարհը գոյություն ունի մեզնից անկախ
և չի ենթարկվում մեր ցանկություններին։ Որպեսզի կարողանանք ինչ-որ բան իրականացնել, պետք է ուսումնասիրենք գործող օրինաչափությունները և դրանց հիման վրա հասկանանք, թե ինչպես գործել, որպեսզի հասնենք արդյունքի։ Որպեսզի մյուսներն էլ հասկանան այս բաց ճշմարտությունը, տարածեք տեսանյութը սոցիալական ցանցերում։ Բաժանորդագրվեք այս պետքալիքին, որպեսզի բաց թողնեք նոր և հետաքրքիր վիդեոները։ Գրեք մեկնաբանություններ ձեր կարծիքը և լայքը չմոռանաք։ Կհանդիպենք!